բոլոր մեր կուսակրոնները, բացառությունները հարգելի են, ես գոնե մի երկու բացառություն գիտեմ, հավանաբար ավելի կան, ես չեմ գիտեր, բացառությունները հարգելի են, բայց բոլորը շեղված են իրենց առաքելությունից եւ դրժած են իրենց կուսակրոնության ուխտը։ Եւ եկեղեցվո կանոնը ասում է, որ երբ որ կուսակրոնը դրժում է իր կուսակրոնության ուխտը, ինքը անմիջապես կարգալուծ է։ Հետևաբար, երբ որ մեր վարչապետը ասում է, որ Գդրիչ Ներսիսյանը չի կարող կարգալուծ անել, որովհետև ինքը կարգալուծված է, ինքը ըստ օրենսգրքի, ըստ կանոնագրքի է խոսում, ինքը գիտի ինչ է ասում։ Հետևաբար, ուզում եմ ասել, որ այս բոլոր կարգերը խախտված են։ Ես ձեզ ավելին ասեմ։ Մենք ունենք մի կուսակրոն, որ հիմա անմիջապես անունը, եթե հիշեմ, անմիջապես կասեմ։ Ունենք մի կուսակրոն, որը կուսակրոն էր, հետո թույլտվություն ստացավ, որ ամուսնանա, քահանա լինի, հետո էլի թույլտվություն ստացավ, որ կինը թողնի եւ էլի կա կուսակրոն լինի։ Խայտառակություն է։